Ձեր կյանքում եղել է բռնություն, տիկին Զուրաբյան։ Ոչ, ոչ, չի եղել բռնություն, ֆիզիկական, հա, եղել է, որ ես ու Սամվելը իրար ծեծել ենք երկուսով, բայց դա եղել է փոխադարձ բռնություն։ Հիշում եմ, անձրև էր, սենց զոնտիկս վերցրել եմ ու սենց պատկերացրեք հայկական ժամանակ այդ Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ ես ինչ արագությամբ կհասնեմ դրամատիկական թատրոն, տեսնեմ Սամվելը, հետո ես իհարկե այդ կնոջից մի հատ թարգմանչուհու հետ նստած ա ու սենց սկսում եմ այդ զոնտիկով խփել այդ կնոջը։ Այդ կնոջը Սամվելին է, Սամվելը գոռում է խելագար, թարգմանչուհի ա, չգիտեմ, ֆոլկների շառաչ եւ ցասումն են քննարկում, ասեմ, արգեշ շառաչ, արգեշ ցասում, հա, այսպես, հա, բռնություն եղել է, ասենք, եղել է, որ ընդհանուր կռվել ենք, հիշում եմ մի անգամ էլի, չգիտեմ ինչ ասեց, հաց էինք ուտում, ասես պատառաքաղը ուղիղ ոտքի մեջ, այսենց մնաց պատառաքաղը ոտքի մեջ։